Ճանապարհային ոստիկանության նախկին պետ Մարգար Օհանյանի դեմ ցուցմունք տվող վկան պարզվում է կորցրել է հիշողությունը։ Ոստիկանության արդեն նախկին աշխատակից վկա Ստեփան Սեթրակյանն այսօր դատարանում հայտարարեց, որ հիշողության կորստի հետ կապված նույնիսկ թոշակի է անցել, իսկ նրա դատավարական և նախաքննական ցուցմունքները միմյանց հակասեցին։ Մարգար Օհանյանը հետաքրքրվեց, թե ինչու բենզինի պակասի մասին իրեն ոչինչ չի հայտնել միասին ճաշելու, եկեղեցի գնալու կամ մոմ վառելու ընթացքում։ Ինչևէ, հենց Ստեփան Սեթրակյանի և ոստիկանության մի շարք այլ աշխատակիցների ցուցմունքների հիման վրա է Մարգար Օհանյանի դեմ քրեական գործ հարուցվել՝ պաշտոնական դիրքը չարաշահելու և 2,480,720 լիտր բենզին հյուրացնելու մեղադրանքով։ Այս գործով տուժող հանդիսացող ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչ Ժիրայր Կարապետյանը տեղեկացրեց, որ մոտ 4 տարի է աշխատում է ոստիկանությունում և այդ տարիների ընթացքում աշխատակիցներից բենզինի պակաս ունենալու հետ կապված որևէ բողոք չի ստացել։ Տուժող կողմը բողոքներ չի ստացել, իսկ Մարգար Օհանյանի դեմ ցուցմունք տված վկան ամնեզիայով է տարապում։ Այս դատավարության ընթացքում Մարգար Օհանյանին ներկայացված մեղադրանքը հաստատող որևէ փաստ չհնչեց։ Դատարանը դեռ պետք է հարցաքննի 17 վկայի։ Դատական նիստը կշարունակվի հունվարի 19-ին ժամը 11:30-ին։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, IPFM։